I see. The quicker. What about Spartacus? Louis Ashkar Yekav, Yesreli Armenak Abramyanin Nakhadrutyan. And then Kartasek Nera Yeku Khosk. Եթե նա նախաձեռնում է հրատարակել Սովետական Ռուսաստանի ժողովրդական կոմիսարների խորհրդի ընդունած դեկրետի 101-ի կապակցության դեպքում և իր հոդվածն ավարտում է «Պետք է հայ և ռուս ժողովրդի բարեկամությունը», սրանով ասվում է շատ բան։ Ես միայն այս մեկը ասեմ. Բավական է, որպեսզի մենք պատշաճ կերպով արժևորենք, գնահատենք մեր ընկերների ծանրագույն աշխատանքը։ Եվ ես ուզում եմ բոլորի ներկայությամբ, իբրև շատ մոտիկ կանգնած միանձնավորություն, այդ բանության հիմքորին երախտագիտությունը և շնորհակալությունը հայտնել նրանց այդ հարայեր աշխատանքի համար։ Ես հիշում եմ 2015 թվականին Փարիզում Հրանտ Դիրքի անվան դպրոցի սրահում նշվում էր ցեղասպանության 100-ամյակը։ Ինձ էլ էին գրավել, ես ելույթ ունեցա։ Իմ ելույթի ժամանակ հիշեցրի մի բան, որ պոլիս մեկնած Հայաստանի Հանրապետության պաշտոնական պատվիրակության անդամները Ավետի Սարարոնը և Ալեքսանդր Խատիսյանը համաձայնվել էին հիմների առաջարկությանը, որպեսի Հայաստանը կոնֆեդերացիայի մեջ մտնել Թուրքիայի և Ադրբեջանի հետ։ Ընդ որում այս մասին Խատիսյանը նամակ է գրում վարչապետ Քարդազնունուն, խնդրելով, որ իրենց բանակցությունների մասին ոչ մեկին չհրապարակել։ Պատմեցի այս ամենը և ասեցի, որ դաշնակցան բախտը բերեց, քանի որ 18 թվականի հոկտեմբերի 30-ին Մուդրոսի դաշնակցով Թուրքիան պատված ճանաչեց, դուրս եկավ պատերազմից, և մեր երկաչները հնարավորություն չունեցան ստորագրելու մի պայմանագիր, որով պետք է Հայաստանը կոնֆեդերատիվ հիմունքներով մտնել Թուրքիայի կազմի մեջ։ Ընդ մի բանը ինձ մոտեցավ մի ընկեր, ասաց, ես ձեզ հետ համաձայն չեմ, Հայաստան անծանոթ միջավայր, ես մի քիչ այլայլվեցի, թե ինչու ինձ հետ համաձայն չէ, նա շարունակեց խոսքը, ասաց, դուք սխալվում եք, ոչ թե դաշնակցության բախտը բերեց, որ չտորագրեցի, այլ հայ ժողովրդի բախտը բերեց, որ չտորագրեցի, եթե ստորագրեին, Արևելյան Հայաստանի ժողովրդը կարժանանար Արևմտյան Հայաստանի միջակին։ Իսկ մենք ասաց նրանց աստվածացրել է և դարը ժպտի կոներեսին հերացատ ժպտիցրել։ Ես ինձ բավարելաց զգացին։ Որ իմեն Արևմտյան Հայաստանում նույնիսկ նասաց որ ինքը դաշնակցությանը իրենց ուսանության պատմությունը չարգեն, եթե ուսի պատսի կացայությունը։ Դատում է, մնալ այս ուսակության շարգեր, թե ինչ արգեր։ Հիմա ես չեմ ուզում դեկրետի մասին շատ խոսել, որ կկարթար, բայց ես ուզում եմ մի քանի հարցերի վրա այսպես հայացքնել, որպեսի ձեզ համար հասկանալի լինի, թե ինչու էին մենք այդպես նշում դեկրետի գոյությունը։ Ես հիմա կուզենայի մի այնպիսի դառը փաստի մասին հրապարակել, ելնելով նրանից, որ իմ լսարանը և հայրենակիցներն են, օտար ազգի մարդիկ չկան, իսկ այն ինչ որ ես հիմա պատրաստում ձեզ ասել, ես երբեք օտար ազգի մարդկանց չեմ արտահայտում, թույլ չի տալիս իմ ամոթը և իմ ազգային պատմությունը, բայց այսօր ես պարտավոր եմ դա ասել։ Հետականության կորստից հետո մեր ժողովրդը հայտնվել է Թուրքիայի և Պարսկաստանի տիրապետության տակ 500 տարի։ Այդ 500 տարվա ընթացքում
ոչ մի անգամ ես մատենտանի ձերակերել շատ եմ նայել, մեր պատմիշների բոլոր ոտերը կանայել, ոչ մի տեղ չեք հանդիպի, որ թուրքերի, պարսիկների, բռնուցիկների դեմ հայը ըմբոստացած լինի։ Մեր պատմության մեջ կա միայն մի փաստ, Առաքել Դավաշյանը հիշեցնում Տիգրանակերտի շուկայում մի թուրք կոտնում է 10 Հրամյանի Գողայոսին, շոյում է նրա թուշը և առաջարկություն է անում։ Գողայոս նրան մայր է հարում, քաշեն կարդիս դատեղանտի հարվել է իմ հավարում։ Դատավորը նայում է 15 տարեկան տղային, մտացում է իսկ իմ շպիրենը չի լինի։ Եվ նույն առաջարկությունը Նիկոլայոսին դատավորն է անում, չի համաձայնվում։ Դատարանը որոշում է քարատել, ցել քաղաքից, երեք օր թույլ չեն տվել վերցնել, և այդպես փորձել հիմնադրության միակ փաստը։ Այ մարդը մոռացել էր զենք վերցնել, չկար այն մարդը, որը Բասկի ուժը ցույց տա։ Ստիպած միրով դինել են Արտասամանյան երկրներին, Հռոմի եկեղեցու, խոստումները ինչքան ասիք, ոչ մի օգնություն։ Եվ բոլորովին պատահաբար Իսրայելի օրին դիմեց Ռուսաստանին, եղավ Պյոտր առաջինի մոտ, ոչ մի կրոնափոխության պահանջ, խոստացավ օգնել, դիվախաբար օգնությունը եղավ Երբ որ Իսրայելի օրին այլևս չկար 1711 թվականին, Պյոտր առաջինը եկա հասան մինչև Շամախի ծոկերը հետ տարավ, Հախպատի վանքի վանահայր Հելվեճյանը իր օրագրում գրել է հետևյալը. Ռուսները հեռացան և մենք նմանենք ծովում բեկված նավի, ոչ մի տեղից օգնություն չունենք։ Այս ժամանակից սկսած մեր ժողովրդի գիտակցության մեջ արմատանում է ռուսական օրինությունը։ Առաջին անգամ Պյոտր առաջինի ռուսական զորքերը մոտեցան Հայաստանի սահմանին, մենք ոգևորվեցինք, դարերի ընդմիջումից հետո առաջին անգամ կազմավորվեց 10,000-անոց հայկական կանոնավոր բնակ, 500 տարեկցի բան չէ եղել, թուրքերն ու պարսիկները զարմացել են, սա այն խեղճ ու կրակ հայերը չգի, իսկ հիմա զորք են կազմում։ Առաջին անգամ դարերի ընդմիջումից հետո ռուսների մոտիկանալու շնորհիվ հայ մարդը համարձակվեց զենք վերցրեց իր ձեռքը, զարմանք պատճառելու թշնամիներին։ Եվ պարսիկները, եվ թուրքերը մեր նկատմամբ վարում էին սարսափելի քաղաքականություն։ Համատենում այն ամոթի հարցին։ Մեզ ճնշում էին տնտեսապես, քաղաքականապես, կրոնապես, բայց նաև մեզ ճնշում էին բարոյապես։ 5 տարեկան տղաներին խլում տանում էին, դարձնում էին երիչի։ 8 տարեկանից աղջիկներին խլում տանում էին հարեր։ Գյուղ չկար, բնակավայր չկար, որ այդ ավազակները չմտնեին և չբռնապարեին երեխաներին ծնողների ներկայությամբ, ծնողներին երեխաների ներկայությամբ։ Հիմա դրող չկար, մեր մատենադարանում պահպանում է թուրք պատմագիր Փեչևու գիրքը, այս Փեչևին վկայում է, որ թուրքական զորքերի յուրաքանչյուր վրանում պահվում է 3-ից 15 հոգի քրիստոնյա հայ տղաներ և աղջիկներ։ Կարծում եմ ձեզ համար հասկանալի է, թե ինչ էին անում այդ երեխաների հետ։ Այս ենք երել։ Եվ մեզ հայերից, այս վիճակից պետք էլ է ռուսական բանակը։ Ես որպես հայ մարդ
und deine Kiehheit. Hei Kalatatsi. Ես ամանչում եմ այս պասի մասին հարցական խոսի, ունիշին չեմ կարող ասել, այս մենք պարտավոր են որ դիմանակ իմ և այն Ռուսաստանին, որոն այսօր հայույում են, նույնիսկ մեր պրոֆեսորներից մեկը հայտարարում է, թե սուտ է, որ 300 տարի ռուսները մեզ պաշտպանել են, երբեք նրանք մեր բարեկամը չեն եղած, ռուսները մեզ դրանից են փրկել. Եվ այսօր, այսօրվա պայմաններում, հերոստատեսությունը միացրեք, մեր այսպես կոչված քաղաքագետները և մյուսները, գիշեր ցերեք դպրոցում սկսած, քարոզում են հակառուսական տրամադրություններ, ես վրդովում եմ այն բանի համար, որ Ռուսաստանը մեր ռազմական դաշնակիցն է, և մեր իշխանությունները ոչ մի խոսք չեն ասում այս ահավոր հակառուսական պրոպագանդայի դեպքում, ինչու՞, երեկ Պուտինը հայտարարեց, որ մեր դաշնակիցների նկատմամբ որևէ ոտնածություն, թե և միջուկային զենքի առումով ասած, բայց ընդհանրապես կաշվե որպես պատերազմ Ռուսաստանի դեմ, մենք Ռուսաստանի դաշնակիցն ենք. Այս պորոտախոսները ինչու են Հայաստանում գրավել հեռուստատեսությունը, որտեղ է մեր ազգային գաղափարախոսությունը, ինչու են պահանջում ռուսական ձորքերը հեռանան Հայաստանից, ինչ կարող ենք մենք ունենք, 1870 թվականին իր խոսքի մեջ մեր սիրելի Արմինակ Աբրամյանը նշել է, առաջին անգամ հայ-ռուսական դաշնակիրը Եկատերինը երկրորդի ժամանակ երբոր կազմում է, Հոսեփ Առբոցյան, Սուվորով, Պոտյոմկին և Լազարյան, որ Հայաստանի ազատությունից հետո ռուսական զորքը մնալու է Հայաստանում հարևան մամեդականների հարձակումներից պաշտպանելու համար։ Անջատ է։ Նույն օրերի հերավոր Հնդկաստանում Շահամիրը նույնպես կազմել է հայ-ռուսական դաշնակիրի նախագիծ 1770-ական թվականների, որտեղ նույնպես հայ ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար նախատեսել է Հայաստանում պահպանել ռուսական զորքը։ Ինչ է այդ մարդիկ այնքան չունեին, չի հասկանում, որ այսօր արդեն 21-րդ գալում մեր մեծախոսները մեր ժողովրդին տանում են դեպի քաղաքականություն, հայտարարում են մենք պատերազմից չենք վախենում, մենք պատրաստ ենք մեծ պատերազմի, ովքեր ես մեծ պատերազմի պատրաստվում դաշնակցիդ հայելու համար, հայելու։ Եթեր առաջինից սկսած ռուսական կառավարությունը այս ժողովրդի նկատմամբ բարել է հովանավորչական քաղաքականություն միշտ, և Հովհաննես Թումանյանը 100 անգամ ճիշտ էր ասում էր, դրանից է լավ բան, որ Ռուսաստանի շահերը համապատասխանում են մեր ժողովրդի նպատակներին, ցանկացած Ռուսաստանի պատմության որևէ հարց, որ առնչվում է մեզ հետ, միշտ համապատասխանել է մեր շահերին։ Մենք սա երբեք չպետք է մոռանանք։ 1915 թվականի մայիսին Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սազոնովը, գիտեք ինչքան է գրություններ գրել Ֆրանսիայի և Անգլիայի վարչապետների արտաքին գործերի նախարարություններին, հրավիրելով, կոչ անելով, միասին հայտարարություն ընդունել հայկական կոտորածներին վերջ տալու համար, ոչ Ֆրանսիան, ոչ Անգլիան չէին համաձայնում, և Ռուսաստանի ճնշման 1915 թվականի մայիսին ընդունվեց այս երեք պետությունների հայտարարությունը թուրքական կառավարության անդամների անձնական պատասխանատվությունը դնելով հայկական կոտորածները կազմակերպելու համար։ Մենք մոռանում ենք այդ ամենը,
մորանում ենք, որովհետև մեզ մոտ տարվում է այդ քաղաքականությունը։ Ես եւ հերոստատեսությամբ եմ ասել, երբեմն եմ ուզում կրկնել, անցյալ օրը առիթ եղավ մեր նախագահի թեկնածուի հետ հանդիպելու, ես նրան էլ ասացի, չի կարելի կրթության, մշակույթի, ղեկավարությունը հանձնել որևէ կուսակցության ներկայացուցիչի, պետք է լինեն անկուսակցական, որպեսզի կարողանան ազատ ղեկավարել այս աշխարհը։ Ինչու են կամբարվածում մարդկանց, մարդը 4 անգամ դառնում է կրթության նախարար, 4 անգամ դպրոցի տնօրենը եղել է դաշնակցական, հետո անցել է նախարարի կողմը, որը ուրիշ կուսակցություն է եկել։ Բոլորիս երեխաներն են սովորում են դպրոցում, մենք տեսել ենք մեր մանկավարժների վիճակը, ինչու են կամբարվածում։ Ես աշխատում եմ ուսանողների միջավայրում, դա զգացում եմ ուսանողների մեջ։ Այս բոլորը արդյունք է Հայաստանում տարվող հակառուսական քաղաքականությանը։ Եվ իշխանության մարմինները այս մասին որևէ հակադիր խոսք չեն ասում, ելնելով այն բանից, որ մեզ մոտ ազատ խոսելու իրավունքի տրված։ Բայց այդ ազատ խոսելը չի նշանակում վնասել մեր ազգային շահերը։ Հիմա Սփյուռքում ձևավորվել է, ինչպես միշտ, երկու թև։ Մեկը պաշտպանում է այս ժողովրդի ռուսական կողմնորոշումը, մյուսը հակադեպում է դրան։ Ես այսօր տրամադրվել եմ, կներեք ինձ, ես ուզում եմ այսօր մեր Սփյուռքի անվանի հասարակական ազգային գործիչ նշանավոր վերլուծական Նազարեթ Սրմաքեշյանի խոսքը կարդալ, որպեսզի դուք իմանաք, թե Սփյուռքում ինչպիսի տրամադրություն կա հայ-ռուսական հարաբերությունների նկատմամբ, որպեսզի մեզ համար պարզ լինի, որ Արևմտյան Հայաստանի իսկական ժառանգները, որոնք ապրում են այսպես Սփյուռքում, ինչի ձեռնելով են պաշտպանում մեր բարի դրացական հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Եթե չէ ձանձրացել, թույլ տվեք երկու բան կարդալ։ Կարելի է։ Մինչև առավոտ։ Չէ, հետո չէ։ Ամեն ազգ իր աշխարհագրական, պատմական, տնտեսական և ռազմավարական ապահովության շահարկումներին մեկնելով ստիպված է կողմերին մեկում յարելու մեր պարագային դալերու փորձության, ճակատագրականորեն կապված ենք Հյուսիսի մեր դարավոր բարեկամին, Ռուսիո, ան ինչ բարձաձև վարչաձև են ունենա, մեր նույն է, Ռուսիա և Հայաստան ազգային ապահովության մտահոգությունները մղված իրարու բնական զինակիցներ են, երկու երկիրները մեծ կան փոքր, ունին հասարակաց նույն չնամիները, անհերատեսության ու ազգայնական պատճառներով, եթե իրարու դավեն, երկուքին է Վախճանը եկած կրնանք համարել։ Մյուսը Ռուսաստանի պարագային, Ամերիկայի աջակցությամբ, եթե փանթուրքիզմը իրագործի, Կովկասեն մինչև չինական սահման երկարով Ռուսիո կողին խրած դաշույն պիտի լա այն, և ենթարկելով տևական երզակումների նույնիսկ Չինաստանի վրա, Ռուսիա ինքզինքը երբեք հանգիստ և ապահով պիտի չզգա։ Ամերիկայի միակ նպատակն է մշտապես տկարացնելով Ռուսիան ինք անխնամ ընել, որպեսի անոր Սիբիրիո, Քայրուղի, Ադամանդի, Ոսկի, Բլաթինի, Կազի և ուրիշ հանրային հանքերուն տիրանա, ուրեմն Ռուսիո կենսական պարտականությունը այս զարգացումներում արգեք ըլլա։ Ահա այս առումը, որ
հայ և ռուս քաղաքական և զինվորական ռազմավարությունները իրարուկը համընկնեն։ Նմանալով մեր պարագային, վիճակը ավելի հստակ է, մուսուլմանական կրոնական մոլերանդությունները ուրճացած և տեղի մեծի թշնամի երկիրներով շրջապատված են։ Թուրքերուն միակ և ավելի քան երկու դարու նպատակակետը իրենց միջնասական ծնդավայրի ուրկ է եկած են իրենք արմատին դառնալու և թքախոր ժողովուրդների հետ միանալու անոնց տիրապետել է։ Հիմա, որ Քալյուրի և Կազի հոգեն գինովցած արեմուտքը գրաժրավիկ ունենալով անոնք իրենց նպատակին հասնելու ժամանակը, հասունացած կնկատեն, քանի որ Սովետ Միությունը արգելիկ բանա չկայրեց, Սովետ Միություն փլուզում են ետո Ռուսիա իր պատմության մեջ, պատմության ամեն են տկար ժամանակները նին կապրել, ուրեմն այս Միության այս ժամանակավոր տկարացումը պետք չէ պատճառ դառնա Ռուսաստանին, որ դուժե Ռուսիայի հետ Հայաստանի եղբայրական ու ռազմավարական դաշինքը, չդավենք անուր, ինչպես վերեցինք Թուրքին մեզի շռայլած բարի դրացական խաղաղության իր ուզած ձևով ու տնտեսական բարգավաճումի խապուսիկ խոսումներին տարվելով, դիրք չփոխենք, Թուրքին մեղավոր լեզվին չէ հավատան, անկեջ չխապվինք, ինչպես որ 1915-ին առաջ հայության մեկ կարևոր մասը հետը հավատած Թուրքին նույնիսկ գիրզինք եղբայր որակելով և գիրկը չինանք, Սովետ Միության փլուզում են ետո երկնային պարքերի նման Հայաստանն էլ իր կարգին անկախություն ստացավ, ճիշտ 1918-ի առաջին հանրապետության նման, և ժողովուրդը երկու պարերով փողոց թափվեցավ, այս բոլորը հերատեսիլ են տեսանք, մենք որ արևմտյան աշխարհի և թուրքերը լավ կճանչնանք, ցավ զգացինք մեր ազգակիցներին ապագային ենթարկվելի տախտկուտներին և վտանգին կանխատեսումով։ Եվ վերջապես մի հակահամայնավար նոր շրջան մեզ սկսված է Հայաստանում, հասկանալի այս մեկը, բայց ինչու ռուս ժողովրդի պարծանքը կազմող Չայքովսկիի, Պուշկինի և այլոց նման համաշխարհային շատ մը պարծանքի արժանացածներու վերջ արձանները պետք էր հանդել, ինչու պետք էր հակառուս քաղաքականությունը սկսելով մեր դարավոր ու անփոխարինների բարեկամին, մեր ձինակցին, թերկարարին դեմալ թշնամություն ստեղծել, լասեմ ինչի, պարզապես դավաճանություն էր այս, մենք ապերախ ժողովուրդ չենք, ահա ընկերներ։ Մեծամասնության վերաբերմունքը Հայաստանի ավատարին դաշնակից Ռուսաստանի կապին։ Այս մարդկանց իր ձերի այս մարդկանց հանկությունների արտահայտիչները, որոնց ներկայացնել այսօր մեր սիրելի Եվ Գաբրիկ Սարգսյան այստեղ նստած են, մենք պետք է իմանանք, որ այն վայրախոսությունները, որոնք երբեմն լսվում են սկրքից, դա սփյուռքի մեծամասնության տեսակետը չէ, սա է այդ տեսակետը, այս ինչ որ կարտացի գրվել է 2011 թվականին և 1998 թվականին։ Հիմա շատ համարոտ կներեք երկարացրեցի դեկրտի մասին։ Հայ իրականության մեջ
ոչ մի քաղաքական կուսակցություն, երբեք չի դրել Արևմտյան Հայաստանի և Հայաստանի անկախության խնդիրը։ Առաջինը այդ խնդիրը 1917 թվականի հունիս հունիսին Պետրոս Պետրոգրադում Սովետերի համապսասանյան առաջին համակարգը Սևան Շահումյանը հանդիպել է Լենինին, նրան բացատրել է իրավիճակը։ Այդ մասին մի գրում իր որբազրով և հանդես է եկել Արևմտյան Հայաստանի անկախության ուղի, նրան կրկնել է Լենինը 1917 թվականի հունիսին Սովետերի առաջին համակարգում տնելով Արևմտյան Հայաստանի և ընդհանրապես Հայաստանի անկախության խաղացքը։ 1917 թվականի հոկտեմբերի 6-ին Կովկասյան բոլշևիկների առաջին համագումարում ազգային հարցի քննարկման ժամանակ Շահումյանը ներկայացրել է առաջարկությունը Կովկասում 3 գլխավոր ազգությունների ազգային պատմական բնակության սահմաններից ելնելով գծել է սահմանները, Հայաստանի սահմանը, Երևանի նահանգ, Թիֆլիսի նահանգի հարավային մասը, որ իր մեջ ընկնում էր Ղազախը և Ջավախքը, Սովետպոլի նահանգի մի մասը, Արևմտյան մասը, որ իր մեջ ընկնում էր Ղարաբաղը և Զանգեզուրը, Շահումյանի գծած անկախ Հայաստանը, Վրաստանը, Թիֆլիսի նահանգի Արևմտյան մասը, Ադրբեջան, Բաքվի նահանգի, Ենիզավետպոլի նահանգի Արևմտյան մասը, Շահումյանի դեմ հանդեսությունը, հայ դաշնակցականները, վրացի մենշինիկները, և ադրբեջանցի ուսանողականները։ 1919 թվականին, երբ որ Նիկոյանը Աքսորից վերադարձել էր իջինասիայի, դրել է այս խնդիրը, նրա դեմ հարձակվել են 1919 թվականին, Նիկոյանը պաշտպանում է Սևան Շահումյանի առաջարկությունը, որի մեջ ընդնում են նաև Ղարաբաղը, չեն համաձայնում։ Երբ որ օրդնելից են գալիս է Բաքու, Բաքվի միջոցով պետք է գնար Լենինին հանդիպելու, Նիկոյանը նրա խնդրում է, հայտնեք Լենինին մեր տեսակետը Կովկասի ազգային այս պատկանելության սահմանների մասին մեջը և աշխատեք, որպեսզի Լենինը մեզ պաշտպանում, օրդնելից են պաշտպանում Նիկոյանի և այս ճանապարհով Լենինին հայտնել դառնում հայ բոլշևիկների վերաբերմունքը այս հարցերի վերաբերմունքը։ Այն ներադրանքը, որ Նիկոյանը չի պաշտպանել Լեռնային Ղարաբաղը, սուտ է, այս փաստը գոյություն է։ Դեկրետ ընդունելու ժամանակ մեծ դեր է խաղացել։ Ռոշ-Ռոշանը, մեր հայտնում Վիպասանի մոտին, որը ձախ ես էր էր, Վահան Տերյանը, կոմունիստ, Վարլամ Վահանսովը, կոմունիստ, և Լենի հանդրանությամբ ստեղծվել է հազուր ժողով, ազգությունների ժողքով Ստալինի գրքում։ Ես հրապարակել եմ այս գրքում Ստալինի ձեռքով գրված դեկրետի նախագիծը։ Այդ պատճառով, որ դեկրետի նախագիծը գրել է Ստալինը, դեկրետը ընդունել է Լենինի ստորագրությամբ, դրանք ովքեր դեմ են ընդհանրապես սովետական իշխանությանը, դեմ են Լենինի Ստալինի անունը տանում, դեկրետի մասին չեն խոսում, որպեսի չերևա, թե ովքեր են երել այդ հերինակները։
մարտահրավերացրեք։ Դեկրետի մշակմանը մասնակցել է դաշնակցության հիմնադիրից Ռոստոմ Զուրյանը։ Նա գտնվում էր Պետերբուրգում, Պետրոգրադում։ Ցավական ժամանակավոր կառավարության ձերբակալման ժամանակ միացել եղել է նաև հայ գեներալ Հակոբ Բագրատյան, որը ղեկավարում էր Կոռիոլի խաղաղության ժամանակ զորքերի դասավորությունը։ Պետրոգրադի հայկական համայնքը հավաքվել է և որոշել է դիմել Պրոշ Պրոշյանին, որը Լենինի մոտ օգտվում էր մեծագույն հարգանքից, Պոս Սերաբերի ժողովուրդն էր, որպեսզի Բագրատունուն ազատեն բանտից։ Բագրատունուն ազատում է Պրոշյանի միջնորդության բանտից և Ռոստոմ Զորյանի հետ միասին գալիս էին Բաքու, որպեսզի Ստեփան Շահումյանին օգնել Թուրքայաստանի մասին դեկրետը իրագործելու։ Նրանք չգնացին Թիֆլիս, որտեղ գտնվում էր Հայոց ազգային խորհուրդը դաշնակցականների ղեկավարությամբ, որտեղ նրանք դեմ էին դաշնակցականների ղեկավարած այդ խորհրդի քաղաքականությանը, որը միացել էր վրացի մենշևիկների և ադրբեջանցի լուսավորականների, որոնք պահանջում էին անհապաղ Կովկասը հայտարարել Ռուսաստանից անկախ և ռուսական զորքերը հեռացել Կովկասից։ Դեկրետի իրականացումը նախատեսվում էր կատարել միայն մի պայմանով, եթե այնտեղ մնային Հարևանության Հայաստանում մնային թուրքական զորքերը, ռուսական զորքերը։ Սիմոն Վրացյանը, այդ ականավոր դաշնակցականը, Հարևանության Հայաստանի անկախությունը հռչակող դեկրետը համարել է անհեթեթություն և Երևանյան հրապարակում Թիֆլիսի կախաղան են կանգնեցնում, սպառնալով, որ եթե Շահումյանին բռնեն, այդ կախաղանից կախելու են։ Շահումյանին մի կերպ փախցրեցին զինվորի շորեր հարցնելով և նրան զրկեցին դեկրետի իրականացնելուց։ Դեկրետը հայկական հարցի պատմության մեջ միակ պաշտոնական պաշտատում։ Մեր մասին շատերին են խոսել, շատ պետությունները ղեկավարներ շարայլել են խոսել, ոչ մեկը որոշում չի կայացել, ոչ մեկը։ Եվ պետականորեն Հայաստանի անկախությունը ճանաչել է Սովետական Ռուսաստանը, ոչ միայն ճանաչել, այդ դեկրետում նշված էր այդ անկախությունը իրականացնելու միջոցները։ Ինչու՞ չիրականացել։ Հասյատերերից մեկը հայ դաշնակցական կուսակցության ղեկավարությունն է։ Այսի պայմաններում իհարկե դեկրետի մասին չեն ուզենա խոսել։ Ես հիմա չեմ ուզում օգտագործել բավարարությունը, բայց որ հիմարություն էր, որ վարում էին մի քաղաքականություն, որը համապատասխանում էր մենշևիկների, վրացների և ադրբեջանցների շահերին և չէր բխում մեր ժողովրդի շահերին, դա ասում է։ Մենք ժամանակին ունեինք հիանալի երաշխիք դեկրետը իրականացնելու։ Դեկրետը եթե իրականացվեց, բոլոր հարցերը կլուծվեին այնպես, ինչպես լուծում էր այ ժողովրդության մեջ։ Դուք կկարդաք, տեսանալ ամենի շարց կլինի, և ես կարծում եմ, որ ճիշտ է, դեկրետը չիրականացավ, բայց դա միակ պատմական փաստն է, որը ոչ միայն կառավարության կողմից ընդունվել, այլև Պրոշ Պրոշյանի առաջարկությամբ այս դեկրետի մասին հատված է, մտցվել է Սովետական Ռուսաստանի առաջին սահմանադրության մեջ։ Աստորյան Արևմտյան Հայաստանի անկախությունը Սովետական Ռուսաստանը ճանաչել է սահմանադրական օրենքով։ Դուք ցույց տվեք եվրոպական մի պետություն,
그거는 매일 합치니까 한바이 피시리라 되는 분이 찾습니다. 예비 폴킷보다 매수가 왔대요. 왜 제일 왔겠니? 사파리안에 와서 왔겠니? 그런 식으로 맞지. 다음 한 주면 월피시 골로드 바이레디츠 예루산 스타니 이반탄타이 조케레 그라바트 바이레디츠라나 워크메크 침토메스 아이다라 잘구치라 바이슬렌드 카미네츠 일때 살겠니? 골로드 데베리츠 루사이칸 조케레 하네치 Batsi Hayastanis. Lenin is damaged. Kovkasan Razmachakatis, Rusakan Zorkeri, Herasnelun. Aydın Patakovel, Aleksandr Niasinkan, Heragren, Eruarkun. Oron Sıra, Avetis Aroyan, Makagrele. Meşçi bir adı. Mi mayamasın şu. Ասում են, թե Լենինը ռուսական ժողովրդը տարավ մեր երկիրը նվիրեց թուրքերի, սուտ է, ինչու, որովհետև անդանդի երկրները կռվում են թուրքերի դեմ և շահագրգռված էին թուրքերի ուշադրությունը բևեռել դեպի Կովկաս, ինչպես ռուսերի թուրքերին այստեղ ուշադրությունը բևեռել ռուսական ժողովրդը հերացնելով, անդանդի երկրները շահագրգռված էին որպեսի Կովկասյան ռազմաճակատից ռուսները հեռանան, թուրքերը կարշավեն այս կողմը, ես հրապարակել եմ այդ փաստը։ Լենինը գտնում է իրեն շահերից ելնելով, որ եթե Կովկասյան ռազմաճակատից զորքերը գան հյուսային Կովկաս, որտեղ գեներալ Դենիկինը և մյուսները կռվում էին սովետական Ռուսաստանի դեմ, ուրեմն համալրելու են Դենիկինի զորքերը, այս համար է ռուսական կառավարությունը մեր դեմ էր Կովկասյան ռազմաճակատից ռուսական ձորքերի հեռանալու։ Համապատասխանում են մեր շահին, իհարկե, մենք ուզում ենք, որ այդ ձորքերը մեռան։ Հիմա պատմական փաստ է, պատմությունը երբեք չի մոռացում, այս պատմության դատաստանը շատ անողոք է բոլոր նրանց նկատմամբ, որոնք իրենց անձնական շահերից ելնելով դավաճանում են ժողովրդի գոյության շահեր, ովքեր են դրանք, ասել հայտնել։ Այսքան շնորհակալություն։